Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Վերագան հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Արամեդյան Հայաստանի հայերու համակումար 10 հուլիս 1841, Զմիրնո հայկական թաղամասին հրգիզումը, թուրքերու ձերամբ, Արցախյան հակամարտության բանակցային գործընթացը այլ ընդրանք չունի, Հայաստան և Ադրբեջանի գործնախարարները հանդիպած են, նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիպած է Բենյամին Նետանյահուին, Խաչագիրներուն քաղաքի կիրքը ինչ թաքնված է Գիլիկյան Հայաստանի նավահանգիստներուն մեջ։ Արևմտյան Հայաստանի հայերու համակումար G7-ը, Միացյալ Ասկերու գազմագերբության հրճակակիրը, բնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին, լավ սովորույթներ և փորձով ձեռք բերված թասեր, երկխոսություն բնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին հատուկ զեկուցողի հետ UNPFII-ի նախագահի, բնիկ ժողովուրդներու ժողովրդական գամավորական հիմնադրամի ՄԱԳ-ի հոգապարծուներու խորհրդի և գանանց նկատմամբ խտրականության վերացման կոմիտեի և մարդու իրավունքներու կոմիտեի անդամներուն հետ։ Արևմտյան Հայաստանը գցանկա կենտրոնանալ հրճակակիրի 4-րդ հոդվածին։ Բնիկ ժողովուրդներն իրենց ինքնորոշման իրավունքի իրականացման գործով իրավունք ունին ինքնավար ելնելու և իրենց ներքին և դեղական գործերը վարելու ինքնուրույնապար և միջոցներ ունենալու իրենց ինքնավար գործունեությունը ֆինանսավորելու համար։ Այս հոդվածի հիման վրա Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հրճակակիրով և Ռուսաստանի Դաշնության հրամանակիրով ճանչնալով Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքը մինչև իրենց անկախությունը ձեռք բերելը, որն ընդունված է Ռուսաստանի գոմե Ֆինլանդիայի անկախության ճանաչման նույն օրը։ Ուստի, մենք այս տարի կնշենք 100-ամյակը սույն իրողության։ 2014 թվականին Արևմտյան Հայաստանը որոշում կայացուց Արևմտյան Հայաստանի օրենսդիր խորհրդարանական 64 պատգամավորի ընտրությունները կազմակերպելու, ելույթն ամբողջությամբ կրնակընթերցել Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ 10 հուլիս 1841-ին թուրքերը հրգիզեցին Զմիրնա քաղաքի հայկական թաղամասը։ Օսմանյան գայսրության Արևմտյան ափի նավահանգիստ այդ քաղաքը իր ժամանակին միջազգային արևդուրի ամենաերուն կենտրոններն էր, իր կարևորությամբ և գործառնության ծավալով միայն Կոստանդու Բոլսոգզի չէր, իսկ 1841-ի վիճակագրական դվյալներով Զմիրնո 200,000 բնակչության հազիվ 43%-ը թուրք կամ թրքախառն էին, ավելի քան 45%-ը հույներ ու հայեր էին։ Թեև հայոց պատմության արդի շրջանի ժամանակակրության մեջ հետևողական օրեն կհիշադակվի 10 հուլիս 1841-ի Զմիրնո հրդեհը, իբրև քաղաքի հայկական թաղամասին թեմ թուրքերու կործած անարգ ոճիր, այսուհանդերձ ցանուցիր հիշադակությունները անթինանցող և հագահայ այդ հանցագործությանը սպարիչ տեղեկագրումն ու արժևորումը գադարող սպարիչ քրագանության դժվար է հանդիպիլ, հոդված ամբողջությամբ կրնակարդալ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության գայքեչեն։ Հուլիսի 11-ին Բրյուսելի մեջ հանդիպում տեղի ունեցած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Զոհրաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտաքին գործոց նախարար Էլմար Մամադիարովի միջև։ Հանդիպման ներկա եղած են ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահներ Իգոր Բոբովը, Ստեֆան Վիսկոդին, Անդրու Շոֆերը և ԵԱՀԳ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Գասպրչիկը։ Զոհրաբ Մնացականյանը ընդգծած է, որ բանակցային գործընթացը այլ ընդրանք չունի և այս ըմբռնման մեջ կարևորած է խաղաղության նպաստող մթնոլորտի ձևավորումը, փոխվստահության ամրապնդումը, լարվածության նվազեցման ուղղված քայլերը, զինաթատարի անշեղ բաբանումն ու ռազմաշունչ հրեդորապանութենեն հրաժարվելը։ Անշեշտած է, որ հագամարդության բոլոր կողմերու իրադեսական ու կառուցողական ներգրավվածությունը առաջնային նշանակություն ունի դևական խաղաղության հասնելու չանկերու արդյունավետության համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուի հետ հանդիպման հայտարարած է, որ երկիրներուն միջև հարաբերությունները բավական թերական կզարգանան։ Ան կվերաբերի մեր փոխգործակցության ոչ միայն տնտեսության ոլորտին, այլ և քաղաքական ոլորտի փոխգործակցության և ռազմական գերադեսչություններու միջև այլ հարաբերությունները բարձր մակարդակով կդասավորվին, ասաց է Պուտինը։ Նետանյահուն նշած է, որ Պուտինի հետ յուրաքանչյուր հանդիպում հնարավորություն կուտա միջին արևելքի և աշխարհի մեջ անվտանգության և վստահության բարձրացման համար։ Անոր խոսքով, իսրայելական իշխանություններու հիմնական ուշադրությունը կենտրոնացված է Սուրիո և այդ երկրի մեջ Իրանի ներկայության վրա։ Վարչապետը խոստացած է, որ Իսրայելը խստորեն պիտի կանխարգելի իր օտային և ցամաքային սահմանը խախտելու որևէ փորձ։ Վենեդիկցի Մարինո Սանուդոսն իր խաչագիրներու քաղաքի կիրք աշխատության մեջ գրած է Գիլիկյո Հայաստանի 25 նավահանգիստի մասին։ Այսօր դժվար է գտնել այդ բոլոր նավահանգիստներուն դեղերը, սակայն ամենահայտնիներն առ այսօր աչքի գինան հզորությամբ և փառավոր դեսքով։ Այյաս Գիլիկյո Հայաստանի գլխավոր նավահանգիստն է, այստեղ մտնողներուն կդիմավորեր սկիզբը Այյասի ձովապերթը, որ և կհսկեր նավահանգիստի մուտքը։ Քաղաքը պաշտպանող բարիս պգինչներ թեպի ձով և գավարդվեր նավահանգիստի մուտքին մոտ կառուցված աշտարակով,
Սա Հայաստանն է նախագիծի հեղինակներուն հավաստմամբ բադերուն մեջ կան քարեր, որոնք շրջանագացև են։ Հաղորդման հերթական թողարկումը կբադմե թե ինչպես էին նավահանգիստին մեջ արևդրային ու ռազմական նավեր կբադրաստվեին։ Այդ նպատակով նաև Այասի մեջ կգիրարվեին աշտարակները։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նինո ստեղծագործությունը, Գարիգի և Սոնայի կատարումները։ Դեսահոլովակի ամբողջական դարձերը ներգրավված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։